ամեն տարի, հաջորդ տարիներից սկսած մենք համայնքը, եթե իհարկե ուրիշ, ինչպես ՄԱԿ-ը կամ մյուս կազմակերպությունները, եթե չֆինանսավորեն, համայնքը ամեն տարի 1-2 շենք է էներգոարդյունավետության այս ծրագիրը շարունակում։ Ինքը շատ էֆեկտիվ է։ Ծախսային առումով բնակիչները հենց ձմեռը, կոնկրետ ձմեռը, բնակիչներից ես քանի որ հարցրեցի, 70-80 հազար, եթե այդքան ծախս ունեին, դարել է 50, 40, 45։ Մի խոսքով։ Նաև հավանաբար արտաքին տեսքը, շուկայական գինը։ Իհարկե, արտաքին տեսքն էլ շատ մեծ կապ ունի։ Գիտեք ինչ, ընդհանուր որ մտնում ենք արդեն մեր քաղաքը, ընդհանուր դիմագիծն է փոխված քաղաքի։ Եվ այս շենքերի ես գեղեցիկ ունենը, և սիրուն ես նկարները, ընդհանուր։ Բավականին, մի խոսքով, շատ գոհ եմ։ Հարգելի ընկերներ, եթե հարցեր ունեք։ Ինչ չափորոշիչներով են որոշվում, թե որ շենքերն են կոնկրետ կառուցվելու այդ Պանելային շենքերն են հիմնական։ Հիմնական պանելային շենքերն են, ոչ իհարկե քարի, բայց հիմնականը պանելային են, ինքը շատ ցուրտ է, ձմեռը շատ ցուրտ է լինում, հատկապես որ Քաջարան ինքը բարձրալեռնային գոտի է, և այս բարձր լեռնային գոտու հետ կապված ձմեռը ունենում ենք շատ շատ ցուրտ, հա, ձմեռն երբեմն այդ եղանակներն էլ կա։ Այս տար համեմատած անցած տարիներին չէ, բայց այս տար անցած տարի շատ ցուրտ է։ Նո ծրագիրն էլ իհարկե ինքը այս իր էֆեկտը տվեց։ Իսկ կառավարությունից ազդակներն ինչպես են, շարունակական կլինի աջակցությունը, թե Ճիշտն ասած, կառավարության հետ կապված, այս ծրագրերի հետ կապված իրենք էլ են պատրաստ, բայց լավ կլիներ, որ ինչպես որ հիմա որ աշխատում ենք ՄԱԿ-ի հետ, կառավարության հետ և համայնքը, հա, եռակողմ եթե լիներ, ավելի լավ կլիներ։ Ու ես իմ տեղեկությամբ կառավարությունն էլ է պատրաստ։ Դրա համար եմ ասում, եկող տարի մենք հարցում կանենք կառավարության, ինձ թվում է, չեմ մերժել։ Ինձ մի հատ հարց է նաև հետաքրքրում, այ բնակիչները ունեն պատրաստակամություն, գուցե որոշ շենքերի մասով իրենք էլ մաս դառնան ֆինանսապես։ Այդ շատ հետաքրքիր է։ Այո, մենք հիմա սկսել ենք համայնքում տանիքների վերանորոգումը, ու բնականաբար բնակիչները 10% իրենց ներդրումը պիտի ունենան։ Եվ երբ որ սկսել ենք հիմա տանիքների վերանորոգումը, ժողովուրդ հարցնում են, ասում են, նույն ծրագիրն ա լինելու, ինչպես մնացած նույն ծրագիրն ա լինելու, նույն, որ ասում ենք ոչ, միայն տանիքներն ա, շատ է խփումը, բայց ժողովուրդը շատ պատրաստ են իրենց ներդրումը ունենալ, միանշանակ։